Երևանը կրկին հյուրընկալել է For Future Banking ամենամյա միջազգային համաժողովը, որի շրջանակում աշխարհի առաջատար բանկերի ներկայացուցիչները քննարկում են թվային դարաշրջանում հաճախորդների պահանջները բավարարելու համար նորարարական մոտեցումներ կիրառելու գործիքակազմը։ Հայաստանի կենտրոնական բանկի նախագահի տեղակալ Արմեն Նուրբեկյանն ընդգծել է, որ թվայնացումը բանկային և առհասարակ ֆինանսական ծառայությունների ոլորտում անխուսափելի երևույթ է, ավելացնելով. Հաճախորդները պետք է բարձր որակով ծառայություններ ստանան, ամենաքիչ քանակությամբ ժամանակը ծախսելով։ Այդ տեսանկյունից միանշանակ այլընտրանք չկա, մենք որպես կենտրոնական բանկ բնականաբար կարևոր ենք, որ դա չլինի անվտանգության գնով, անվտանգության հաշվին, հա, դեպիաբար ամենակարևորը այն է, որ մենք ունենանք որակյալ տեխնոլոգիական լուծումներ, որոնք որ թույլ կտան ավելի բարձր որակով, ավելի արագ ծառայությունների մատուցումը միաժամանակ չզոհաբերելով մարդկանց ֆինանսական տվյալների և ընդհանրապես անվտանգությունը։ Դա ամենակարևորն է։ Նուրբեկյանի խոսքով, հայաստանյան բանկերը թվայնացման ուղղությամբ աշխատանքներ կատարում են, բայց դեռ շատ անելիք կա։ Գլխավոր դրամատունը մշտապես հորդորում է, որ բանկերը ներդրումներ կատարեն այս ուղղությունը զարգացնելու համար, ավելացրել է Նուրբեկյանը։ Համաժողովն անցկացնող Ըրլիվան ընկերության հիմնադիր Գևորգ Սաֆարյանն էլ կարևորել է, որ այս միջոցառման շնորի միջազգային տարբեր բանկերի ներկայացուցիչներ իրենց փորձն են փոխանցում մեր երկրում գործող բանկերի ղեկավարներին և ֆինանսական ծառայություններ մատուցող մյուս ընկերությունների անդամներին։ Հրավիրեցինք Հայաստան, որպեսզի ծանոթանան թե հայկական էկոհամակարգին, որովհետև Հայաստանում ստեղծվում են տեխնոլոգիաներ, որոնք կարող են ծառայել իրենց, ծանոթանալ նաև մեր բանկային համակարգին, որը բավականին զարգացած է։ Սաֆարյանը նաև տեղեկացրել է, որ Ըրլիվան ընկերությունը գործունեություն է ծավալում 7-ից ավելի երկրում, և այդ ցանկին կավելանա ևս 3 պետություն։ Նոր երկրները դա Հնդկաստանն է, Եգիպտոսն է և վերջինը Հորդանանն է, որը ոչ այցելել ենք, բայց գործընթացները հիմա ընթանում են։ For Future Banking-ը բանկային ոլորտի համար կշարունակի ծառայել որպես կապող օղակ, թվային դարաշրջանի ներկայացրած մարտահրավերները պատվով ընդունելու և կատարելագործվելու համար։ Նարեկ Արուշանյան, Free News, Ազատ Լուրեր։